այնինչ Հայաստանի Հանրապետությունում է տեղի ունենում, հարգելի բարեկամներ, անհնար էր կազմակերպել առանց ազգային անվտանգության ծառայության գործակալների եւ առանց լրագրողների, բլոգերների, խմբագիրների։ Առանց այս երկու ինստիտուտի ներկայացուցիչների, հարգելի բարեկամներ, իմացեք ձեր թշնամիներին։ Իմացեք ովքեր են ժամանակակից հայերենով ասած խուրդում Հայաստանի Հանրապետությունը։ Ձեր վաղվա օրը այս երկու ինստիտուտի ներկայացուցիչներն են։ Ազգային անվտանգության ծառայություն իր գործակալական համակարգով եւ լրագրողներ, բլոգերներ, մեդիա ոլորտի վարձկաններ։ Իրենք են որոշում որ թեման է օրակարգային եւ իրենք են որոշում իրենց հրճակած օրակարգային թեման ինչ ինտենսիվությամբ, ինչ սպեկտրով պետք է լուսաբանեն։ Օրակարգային թեմա են ընտրել այն ինչ տեղի է ունենում առաքելական եկեղեցու հետ կապված, բայց դա լուսաբանում են իրենք խիստ հատվածական։ Առաքելական եկեղեցու հետ կապված տեղի է ունենում մեկ այլ հարցակում։ Առաքելական եկեղեցու սուրբ տրադիցիաների դեմ տեղի է ունենում մեկ այլ հարցակում, այն է գնալով հակառակ եկեղեցու բարձր դասի հայտարարությանը, Գագիկ Ծառուկյանը տեղադրում է տիրոջ արցանը։ Խախտվում է 2000-ամյա եկեղեցական ինստիտուտի տրադիցիան այս տարածքում, բայց դրա մասին վարձկանները լուռ են, որովհետև հրահանգ չեն ստացել։ Իրենք ուզում են պաշտպանել եկեղեցին, իմիջիալից այս թեմայի վերաբերյալ նաև չի խոսում Փաշինյան Նիկոլը։ Փաշինյան Նիկոլը հանդես է գալիս որպես հայ առաքելական սուրբ եկեղեցու պաշտպան, վերանորոգող ռեֆորմներ անելու կողմնակից, չի խոսում այս այլանդակության մասին եւ խախտվում է տրադիցիան, չի խոսում։ Լրագրողները եւս չեն խոսում, հարգելի բարեկամներ, նրանք ուշադրություն են դարձնում այն բանի վրա, որ իրականացնում է Փաշինյան Նիկոլը, բայց ելի հատվածական։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, այն եպիսկոպոսները, արքեպիսկոպոսները, որ դուրս են եկել կաթողիկոսի դեմ եւ միացել են վարչապետին, 16-րդ, նրանք մի քանիսն են, եւ այդ մի քանիսի մասին երբ խոսում են, որոշների մասին խոսում են, որոշների մասին լռում են։ Հիմնական թիրախը Մասյացոց թեմի առաջնորդն է, Արարատյան հայրապետական թեմի փոխանորդն է Կճոյանը եւ Միրզախանյանը արքեպիսկոպոս, ով իմիջիալից երբ եկել էին Գյումրի եւ հետագայում հարցազրույց տվեց Պետրոսին, նա ասաց, որ իրենք այստեղ են գտնվել թեմի առաջնորդի պարտականությունները կատարող Նարեկ եպիսկոպոսի հրավերով։ Եվ հիմնական թիրախը այս մարդիկ են, բայց այնտեղ այլ մարդիկ կան։ Այնտեղ ավելի կարևոր գործող մարդիկ կան, ովքեր օրինակ Կոտայքի թեմի առաջնորդ Քյարամյանը, ով դուրս է եկել կաթողիկոսին դեմ եւ ով մի այնպիսի ով ոչ միայն խախտել է կուսակրոնության ուխտը, ըստ էության, այլ նաև դաստիարակել է մի այնպիսի զավակ, ում անգործունեության, ում առերևույթ հանցավոր գործունեության հետևանքով հսկայական վնաս է կրել Հայաստանի Հանրապետությունը, հսկայական վնաս է կրել, ով դաստիարակել է մի այնպիսի զավակ, ով իր կաբինետում հարձակվել է ծնողների, զոհված զինծառայողների, ծնողների, հարազատների վրա եւ պարլամենտում աչքի ընկել խուլիգանությամբ։ Եվ այդ վարձկանները այս թեմայի մասին, այս մարդու մասին չեն խոսում։ Բայց ուզում են ներկայանալ որպես եկեղեցու պաշտպաններ։ Այսինքն իրենք են որոշում
օրակարգային հարցերը եւ այդ իրենց որոշած օրակարգային հարցերի մեջ եւս դրսևորում են հատվածական մոտեցում։ Հարգելի բարեկամներ, հատվածական մոտեցում։ 1.5 ամիս է արդեն բարձրացրել եմ այն հարցը։ Արդյոք կան Հայաստանի Հանրապետությունում դիրքեր, որտեղ հասնում են հայ դիրքապահները անցնելով ադրբեջանական զննության, ադրբեջանական անցակետերի միջով, ըստ էության ադրբեջանական ստորացման միջով։ Հարյուրավոր մարդկանց մասին է խոսքը, հարգելի բարեկամներ, որոնց մեջ կարող են գտնվել վաղը մյուս օր հենց դուք, կամ ձեր բարեկամները, ձեր հարազատները, ձեր ամուսինները, ձեր եղբայրները, զավակները։ 1.5 ամիս առաջ եմ խոսել այս թեմայի մասին։ Բայց տեսեք, վարսկանները ինչպիսի լռություն են պահում այս հարցում։ Այս հարցը տեղի է ունենում պարլամենտի ուղիղ վերահսկողության տակ գտնվող տիրույթում, պարլամենտի յուրաքանչյուր պատգամավորի։ Նրանք ուշադրություն են դարձնում այլ հարցերի վերաբերյալ։ Էլի, բայց դրսևորելով հատվածական մոտեցում։ Իմիջիայլոց, երբ խոսում ենք առաքելական եկեղեցու տրադիցիաները խախտելու մասին, սա կաթոլիկ եկեղեցու ավանդույթներին բնորոշ գործողություններ են, կաթոլիկ եկեղեցու տրադիցիայի մեջ մտնող հարցրեք, հարգելի բարեկամներ, երրորդ նախագահին, եթե ինչ-որ տեղ հնարավորություն կլինի, թե ով էր, քանի որ խոսքը գնաց նաև կաթոլիկ աշխարհի մասին, թե ով էր իր աշխատակազմից զանգում Ֆելիքս Ցոլակյանին, որպեսզի Ֆելիքս Ցոլակյանը, որպես մարզպետ, առաջին այցելությունը կատարի ոչ թե մի առաջնորդի մոտ Շիրակի, այլ տեղի կաթոլիկների առաջնորդի մոտ։ Հարցրեք երրորդ նախագահին, հայ առաքելական եկեղեցին պաշտպանող երրորդ նախագահին։ Սա տալդապետություն է, որտեղ ապրում են լիցեմերները, որտեղ ապրում են երեսպաշտները, որտեղ ապրում են, այսինքն նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր որոշում են, ովքեր կայացնում են որոշումներ, որոնցից կախված է հազարների կյանք։ Սա երեսպաշտների, լիցեմերների տալդապետություն է, որտեղ Սեմուել Տեյլոր Կոլրիջը 18-19-րդ դարում ապրած, հարգելի բարեկամներ, իր ընտիր աշխատությունների ձեռքի տակ է։ Մի հրաշալի բան է ասել է, եթե դու քրիստոնեությունը ավելի բարձր ես դասում, քան թե ճշմարտությունը, հետագայում քո սեկտան ու քո եկեղեցին ավելի բարձր կդնես, քան քրիստոնեությունը, եւ հետագայում դու ինքդ քեզ ավելի բարձր կդնես ամեն ինչից։ Մոտավորապես նույն ժամանակահատվածում ապրած ռուս մեծ փիլիսոփա Չահադաևն էլ ասել է, որ ճշմարտությունը ավելի բարձր է, քան թե հայրենիք։ Մենք գործ ունենք այնպիսի պատոննկների հետ, ովքեր ճշմարտությունից, գից քրիստոնեությունից, գից եկեղեցուց ավելի բարձր են դնում իրենց գրպանը, իրենց կորպորատիվ բանդիտական հարաբերությունները, ու սա պիտի բոլորը իմանան, հարգելի բարեկամներ։ Եվ իմանալուց հետո իրենք ոչ թե պիտի մոլոտովի կոկտեյլներ վերցնեն այդ մարդկանց վնասազերծելու համար, չէ, ընդամենը մեկ բան չենթարկվել այդ մարդկանց, չենթարկվել այդ ինֆորմացիոն հոսքերին, այլ կերպ մտածել, դուրս գալ այդ օրակարգերից, ինչքան դու այդ օրակարգի մեջ ես, ինչքան դու այդ օրակարգի մեջ լինելով հանդերձ նույնիսկ հակառակ ես իրենց, դու էլի իրականացնում ես այն, ինչ
իրենք ցանկանում են։ Եվ այս հարաբերությունները հայերի գլխին ստեղծել են հայերը։ Դրա համար հայը պետք է ազատվի հայից։ Երանի այն օրը, երբ հայը կազատվի հայից։ Տա Աստված այդ օրը բերի հայը, իսկ եթե ոչ, թող այդ օրը բերի օտարը։ Ու թող օրհնվի այդ օրը։ Ես ձեր Տիրոջ մերը։